Կրկին բարի Լույս, հարգելի հեռուստատեսի տողներ, ես ուզում եմ շտապեմ ներկայացնել թեման, որի մասին խոսելու եմ հյուրերի հետ։ Եվ այսպես Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայի կողմից իրականացվելու է հուշամրցաշար, որը նվիրված է պատերազմում հերոսաբար զոհված սպաների, զինվորների և կամավորների վառ հիշատակին։ Միջոցառումը մեկնարկելու է Եռաբլուր զինվորական պանթեոնից, որից հետո էլ արդեն տեղի կունենա մրցաշարը։ Սիրով ուզում եմ ներկայացնել իմ հյուրերին, տաղավարում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության պարետային ծառայության պետ, Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայի նախագահ Գառնիկ Հայրապետյանը, բարի Լույս, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ և քիքբոքսինգի հավաքականի գլխավոր մարզիչ Արթուր Արշակյանը, բարի Լույս, և 46 պրոֆեսիոնալ մրցաշարի հաղթող WBS National Champion Գոր Սարգսյանը։ Բարի Լույս, շնորհակալություն, որ ժամանակ գտաք, եկաք մեզ հյուր, և այսպես խոսելու ենք մի կարևոր միջոցառման մասին, որը դուք նշեցիք կայանալու է ապրիլի 3-ին և 4-ին, հուշամրցաշար, խնդրում եմ պատմեք այս գաղափարի մասին, ինչպես որոշեցիք իրականացնել։ Շնորհակալություն հայտնեմ Արմենիա հեռուստաընկերությանը մեզ հյուրավիրելու համար, որպեսզի մենք հանրության և հասարակությանը ներկայացնենք քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայի կողմից կազմակերպող բոլոր աշխատանքները։ Հիմնականը ազգային ֆեդերացիայի կազմ խորհրդի որոշմամբ 2020 թվականի ապրիլի 3-ից 4-ը Դինամո մարզական կազմակերպությունում կկազմակերպի հուշամրցաշար նվիրված Արցախյան պատերազմում զոհված զինվորների, սպաների և կամավորների հիշատակին, վարփայելով մեր բոլոր հերոսների, ովքեր իրենց կյանքը նվիրեցին հանուն հայրենիքին։ Մատաղսերունդը մասնակցելու այդ առաջնությանը, ասեմ, որ 500-ից ավել երեխաներ են մասնակցելու, պատաներ, երիտասարդներ, այդ թվում նաև մեծահասակներ են հայտ ներկայացնել մասնակցելու այդ առաջնությանը։ Հիմնական նպատակն է ազգային գաղափարախոսություն, ռազմայինասիրական ոգի և հայրենասիրական ոգի ներշնչենք մեր բոլոր մարզիկների մտածելակերպի մեջ։ Առաջնությանը բավականի մեծ աշխատանքներ իրականացվել ազգային ֆեդերացիայի կողմից, 42 դպրոցներ մասնակցելու են, այդ թվում Արցախի Հանրապետությունից մասնակցություն ունենալու 30-ից ավել երեխաներ։ Փորձենք այսպիսով մեր երեխաներին մեջ միշտ հայրենասիրությունը պահպանել և ազգային գաղափարախոսությունը, վարպայելով մեր հերոսների վառ հիշատակը, մասնակցել էին պատերազմին, և եթե ցանկանում եք նշել։ Ես բոլորի արջև խոնարհում եմ, իրենց ծնողների արջև, ովքեր իրենց երեխաներին հանուն մեր հայրենիքի ուղարկեցին Արցախում մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Այո, ֆեդերացիայի 12 մարզիկներ նույնպես իրենց կյանքը զոհաբերեցին հանուն հայրենիքի, մասնակցեցին կամավոր մեր մարզիչները նույնպես այդ պատերազմին, բայց առաջնությունը բոլորի համար է նվիրված, բոլորի։ Ամսի 3-ին 8:30 առավոտյան ազգային ֆեդերացիան մեկնարկը սկսելու է Եռաբլուր պանթեոնից, ծաղիկներ ենք դնելու բոլորի շիրիմների առջև, խոնարհվելու ենք, այնուհետև 11:00 Դինամո մարզական կազմակերպությունից Պաշտպանության նախարարության պատվո նվագախմբի բարձր հովանու ներքո միջոցառումը սկսելու ենք։ Շատ լավ, և եկեք խոսենք նաև Հայաստանյան քիքբոքսինգի ֆեդերացիայի գործունեության մասին։ Գիտենք, որ իհարկե նախորդ տարին բոլորիս համար, այսպես ասած, կանգ առավ, որովհետև պանդեմիա էր, այնուհետև իհարկե պատերազմն էր, և շատ մրցաշարեր չիրականացվեցին։ Ինչպես ձեզ վրա անդրադարձավ և ինչ գործունեություն եք ծավալելու նաև հետագայում։ Ազգային ֆեդերացիան հանրապետություն գրեթե բոլոր մարզերում, այդ թվում Արցախի Հանրապետությունը և Երևան քաղաքի վարչական շրջաններում ունի մարզադպրոցներ, 2200 մարզիկ ունեն, 44 մարզիչ ընդգրկված են ֆեդերացիան, պաշտոնապես ՎԱԿՕ-ի ներկայացուցիչն են Հայաստանի Հանրապետություն, ՎԱԿՕ-ն դա միջազգային ֆեդերացիան է, որը միջազգային օլիմպիական կոմիտեի կազմ խորհրդի անդամ է հանդիսանում։ Մենք ունենք 20 մրցավար, որից 10-ը միջազգային կարգ են լրացրել։ Նշեմ, որ նաև մեր բոլոր, այո, պանդեմիայի հետ կապված մենք նույնպես դադարեցրել ենք մեր բոլոր մարզումները, հաշվի առնելով բոլոր կանոնները ամբողջությամբ։ Իհարկե, այս տարի մենք սկսեցինք սահմանափակումներով մարզումները, և առաջին մրցաշարը, որը կազմակերպում ենք, նվիրում ենք մեր զոհված զինվորների, սպաների և կամավորների հիշատակին։ Պարոն Հայրապետյան, ցավոք այսօր ևս թվերը շատանում են հիվանդության, և արդյոք կրկին կարող է դա անդրադառնալ այս մարզաձևի վրա և մրցաշարերի վրա միջազգային։
հանրադարձել է նախորդ տարի եւ աշխարհի եւ եվրոպայի առաջնությունները կանգերառնել։ Մենք բոլոր պահպանում ենք կանոնները անվտանգության, թե նաեւ մրցաշարի դալիճում բժիշկների հսկողության տակ են լինելու բոլոր մարզիկները, ասեն են բոլոր անվտանգության կանոնները, միջև ռինգ դուրս գալուց առաջ ջերմաչափելու են։ Նաեւ մրցաշարից առաջ, երբ որ արդեն պետք է կշերքի արողությունը տեղ ունենա եւ մարզիկները պետք է կշերվեն, քաշեն կարգերում, այնպես այնտեղ բժիշկների հսկողության տակ են լինելու։ Եթե մենք նկատեցինք մեկ հիվանդ մարզիկ, որը կովիդով ջեռուցում է կամ նկատեցինք ինչ-որ մոտը սինդրոմներ, մենք չենք թույլ տալու մասնակցել այդ մարզիկը։ Բնականաբար այդ անվտանգության բոլոր կանոնները մենք հաշվենք առը։ Շատ լավ, պարոն Արշակյան, ձեզ հետ խոսենք, հետաքրքիր է որքանով են այսօր հետաքրքրված այս մարզաձևով։ Ինչ գիտեն, հա, այս մարզաձևի մասին։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Kickboxing-ը արդեն Հայաստանում շուրջ 21 տարի պատմություն ունի եւ մեծ հետաքրքրություն կա երեխաների մոտ։ Գալիս են, մարզվում են բոլորն էլ, ու ընդունելությունը մեզ մոտ 7-8 տարեկանից են լինում։ Մեծ է հետաքրքրությունը, ունենք բազում հաղթանակներ ու շարունակում ենք հաղթանակները մեր նորից, մենք հաղթող ազգ ենք, կապ չունի ինչ տեղի ունեցավ, բայց մենք իրոք հաղթող ազգ ենք։ Եվ վերջերս մարտի 27-ին տեղ ունեցավ Mixed Fight 46 մրցաշարը, որտեղ Գոր Սարգսյանը նաև իմ անձնական սանն է, որտեղ մեծ Մարոկոից էր իր հակառակորդը, մեծ հաղթանակ տոնեցինք առաջին ռաունդում նոկաուտով, լավ նախապատրաստվել ենք, մոտ 2 ամիս էր նախապատրաստվում ենք այդ մենամարտին, շատ լավ էր հաղթանակը, դե բոլորս էլ մեր ազգինն էր, Լեփլեցուն էր, Դինամոն։ Դե կարծում Գորը արդեն իր տպավորությունների մասին կխոսի, խնդրեմ Գոր։ Բարև ձեզ, բարի Լույս, նորից այո։ Արթուր Աշակյանի հետ լավ պատրաստվել ենք այդ մենամարտին, նայել ենք վիդեոները, ցխալ կոմերը հակառակորդի նայել ենք, այդ գծով աշխատեցինք ու ես ճիշտ ասած տրամադրվել էի հաղթանակի համար, ճիշտ է, սա սպարսմենների մոտ է, լարվածությունը կա։ Ահա մենք այդ կադրերը տեսնում ենք հենց հիմա։ Այդ լարվածությունը հաղթելով մտել էի մենակ հաղթանակի համար։ Ստացվեց մեր մոտ։ Ահա, շատ լավ, իսկ հետաքրքիր է, որ տարիքից սկսած դուք որոշեցիք այս մարզաձևով զբաղվել։ 8 տարեկանից եմ։ Ինչը ձեզ ոգեշնչեց։ Դե կինոները նայելով։ Ահա, ես դրան եմ զգալ, որ ես հիշում եմ, որ 90-ականներին բոլորը դիտում էին նույն Վանդամի ֆիլմերը, որտեղ այդ kickboxing-ը կարծես թե մի հրաշալի մարզաձև էր, եւ շատ ուրախալի է, որ արդեն, ինչպես նշեցիք, 21 տարի է արդեն Հայաստանում կա։ Եվ խոսենք արդեն միջազգային մրցաշարերի մասին, ինչ է սպասվում։ Ներկայումս, ինչպես պարոն Հայրապետյանը ասեց, նախապատրաստում ենք այս մեր մրցաշարին զոհվածների հիշատակին նվիրված, դրանից հետո կկազմվի հավաքականը մեր ֆեդերացիայի հավաքականը, որոնք կմասնակցեն մոտակա մրցաշարերին։ Այս տարի ունենք նաև մեծահասակների աշխարհի առաջնություն նոյեմբերին, որը շատ պատասխանատու է։ Նախապատրաստվելով մրցաշարերին արդեն, քանի որ ինչպես նշեցիք, շատանում են թվերը, չենք կարող հիմա կոնկրետ բան ասել, այո, կարող է անցնի մեկ ամիս, երկու ամիս, նորից ամեն ինչ փակվի, աստված ոչ արած է, բայց դե ամեն ինչ հնարավոր է, չեն կարող ասել, բայց քանի որ հիմա ներկա մրցաշարին ենք նախապատրաստում, դեռ ապագան մի քիչ անկանխատեսելի է, չեն կարող ասել ինչ կլինի։ Ես ուզում եմ ասել, որ մեր մարզիչները, այդքան նաև Արթուր Արշակյան, աշխարհի Եվրոպայի չեմպիոն են, նոր են դարձել մարզիչ, շատ կարևոր եմ համարում անցած դպրոցի իրանց, և ուզում եմ հանրության և հասարակությանը ուղի եթերից ասել, որ մեր մարզիկները, մեր զոհված զինվորների ընտանիքների երեխաները, հաշմանդամ ընտանիքների երեխաները, բոլորը կարող են դիմել ազգային ֆեդերացիա, մեր դպրոցները բաց է և անվճար հիմունքներով մարզելու ենք բոլոր երեխաներին։ Ոչ մեկ չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել, մենք բոլորին բացակայ չենք դնելու մեր հերոսներին, մենք բոլորին հիշել ենք, մենք ուզում ենք փորձենք օգնենք մեր հայրենակիցներին։ Մենք ուժեղ պետություն ենք, հզոր պետություն ենք, կայացած պետություն ենք, պետք է համախմբենք և ուժի եռանդով մեր մարզիկների մտածելակերպի մեջ ռազմահասիական ոգին նշենք այս մրցաշարի ժամանակ։
Շնորհակալ եմ, բայց հետաքրքիր է միայն այս մրցաշարի ժամանակ, թե առհասարակ երեխաների հետ մարզվելիս, ինչպես նշեց պարոն Հայրապետյանը, արդյոք հոգեբանական դասընթացներ էլ եք անցկացնում նույն հայրենասիրության, այսպես ասած, ոչ թե դասընթացներ, այլ ներշնչում երեխաներին, որ նրանք այդքանը պարզապես գիտակցեն։ Այո, միանշանակ մեր ֆեդերացիայի մարզիչները բոլորն էլ, ինչպես ասում են, ֆիսկուլտ ինստիտուտը որպես մարզչական ավարտել են, բոլորն էլ գիտակ մարզիչներ են ֆեդերացիայում, բոլորն էլ աշխատում են երեխաների հետ արդեն շուրջ, օրինակ ես 20 տարվա փորձ ունեմ մարզչական ու նորից իմ նման լավ մարզիչներ ունենք, որոնք աշխատում են երեխաների հետ, միանշանակ երեխային ուղղորդում ես սպորտաձևի, որևէ ինչ-որ ծնող եթե ուղղորդում է երեխային իմանալով մարզիչին, պետք է իմանա, էլի շատ կարևոր է մարզիչի գիտելիքները, մարզիչի ասենք ամեն ինչը կարևոր է ծնողի համար։ Ես գտնում եմ, որ ֆեդերացիայում կան այնպիսի մարզիչներ, որոնք բոլոր երեխաներին ամեն ուղղությամբ ուղղորդում են, թե հոգեբանական, թե գիտելիքների, օրինակ մեր մոտ մեծ ուշադրություն են դարձնում ուսմանը, ինչպես պետք է երեխան դպրոցում սովորի, լավ սովորի, ստուգում ենք նաև նրանց օրագրերը, թե ինչ գնահատականներ են ստանում, ոնց են ասենք դպրոցում իրենց գիտելիքները ստանում։ Ես ինքս էլ դպրոցում եմ աշխատում, բլոկի անվան դպրոցում, որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ եմ, շնորհակալություն եմ հայտնում անձնակազմին, որ ինձ միշտ հնարավորություն են տալիս մասնակցել մրցաշարերին։ Շատ լավ, եւ կարծում եմ, որ երեխաները ձեզ ավելի շատ կլսեն, քանի որ ուզում են նմանվեն, այո, իրենց մարզիկին։ Կարելի ասել, իմ օրս ամբողջությամբ երեխաների հետ է, թե դպրոցում, թե դալիշներում։ Իսկ մեծ տարիքից, ահա, ավելացնեմ, քանի որ մենք խոսում ենք փողոցային բարքերի դեմ, թմրամոլցային ձիայի դեմ պայքարելու համար, համոզված եմ, որ սպորտը դեղամիջոցներից մեկն է համարում, կտրել երեխային փողոցից։ Միանշանակ ճիշտ է, բազմիցս կազմակերպել ենք գիտաժողովներ, հրավիրել եմ ես բոլոր ֆեդերացիայի նախագաներին ու ասենք փողոցային բարքերի դեմ պայքարելու համար ստեղծում ենք մի խումբ, որ երեխաներին կտրենք փողոցից, թմրամոլության ձիայի դեմ կարելի պայքարել նաև սպորտով։ Իսկ որքան ժամանակ են երեխաները անցկացնում հենց մարզադահլիճում ձեզ հետ միասին։ Մարզիչ չկպատասխանի ավելի շատ։ Մարզումները տեղի են ունենում մոտավորապես ժամ ու կեսից երկու ժամ են մարզումները, բայց կարող են մնալ նայել, չէ՞, ուրիշների պարապմունքներին, այո, դե խմբերի էս բաժանում ասենք 7 տարեկանից մինչև 12-13 տարեկանները մարզվում են միասին, 13-ից բարձր արդեն ոնց որ երկրորդ խումբն է, մեծահասակների տենց է գալիս, պրոբլեմ չկա, կարող են մնալ նայել, ինչքան ուզում են դահլիճում, երեխա կա, ցանկություն ունի երկար պարապելու, ավելի շատ մարզվելու, որ հասնի արդյունքների, մենք ոչ մեկի չենք խոչեն դոտում։ Դուք նշեցիք 7-8 տարեկանից պետք է սկսեն, որպիսի մի արդյունքի հասնեն, այսինքն հնարավոր չէ, որ ավելի մեծ տարիքում ցանկություն ունենան սկսելու այս մարզաձևը և միգուցե մեծ արդյունքներ հասնեն։ Գիտեք ոնց, այսպես պատասխանեմ, ձևակերպեմ ձեր հարցը, ուրեմն կարելի է մասնակցել ասենք մարզումներին, օրինակ մարդը 20 տարեկան է, զանգարում են ֆեդերացիա, դիմում են, ասում են ուզում ենք մարզվել, խնդիր չկա, մենք տարիքային սահմանափակում չենք դնում, բայց մեծ սպորտում, մեծ ռինգում ինչ որ արդյունքների հասնելու համար դա պետք է մի քիչ փոքր տարիքից սկսել, որ ունենա ժամանակ, դե նույն ֆիլմը ինչպես նշեցի, բար օրինակ էր, որ ունենա ժամանակ, կարողանա հասնի մեծ արդյունքների, ինչ որ ասենք 20 տարեկանը սկսի նոր մարզվել, այդքան աշխատել, այդքան ասենք այդ մարզիկի վրա ջանք ու երան պետքա, չգիտեմ, գիշեր ցերեկ երևի պետքա չքնես, որ իսկ գորի առաջին հաղթանակն էր սա։ Ոչ, գորը նախկինում նորից Mixvite-ի 42-ը արդեն մի քանի մրցաշար առաջ WBC National, այսինքն Հայաստանի չեմպիոնի տիտղոսը ունի, դա շատ կարևոր տիտղոս է մեզ համար, շատ ոնց որ ասում են, դա WBC-ն դա նաև ունի բրոնզկամարտի գոտի, ինքը սա ոնց որ կիքբոքսինգի մայթայի գոտինա։ Դե քանի որ սա առաջին հաղթանակը չէ, հիմա պետքա մյուս մրցաշարին պետքա պաշտպանի գոտին, քանի որ COVID-ը տեղի ունեցավ, չկարողացանք պաշտպանել գոտին, իր գոտին պետքա պաշտպանենք մյուս մրցաշարին գալիք։ Հետաքրքիր է, նույն ձևի լարվում եք ամեն մրցաշարից առաջ։ Դե լարվում ես, բայց պետք է կարանաս հաղթահարես, էլի ոնց որ քեզ մի ձև հանգստացնես, որ այդ լարվածությունը, այդ որ մտնում ես արդեն ռինգ, սկզբի բանն է լարված, հենց որ արդեն մոռանում ես ամեն բան, մրցելը արդեն անցնում է, էլի մոդից լարվածությունը, ու
Դե ինչ, ես մաղթում եմ ձեզ բոլորիդ հաջողություն, նորանոր հաղթանակներ ձեզ գոր և իհարկե հաջողություն ապրիլի 3-ին, 4-ին հուշամրցաշարի։ Շատ կարևոր է զբաղվում են սպորտով երեխաները, ասեմ ինչի, քանի որ պետական մտածելակերպ ունեմ, պետական համակարգում աշխատելով, ես իմ գործընկերներից եմ շնորհակալում եմ ռազմական ոստիկանության, տեսեք օրինակ, ֆիզիկապես պատրաստված տղան, որպես զինվոր բանակում, իր առջև դրված բոլոր խնդիրները կատարում է անթերի։ Շատ կարևորում եմ նաև, որ ֆիզիկապես ամուր կովված լինեն բոլոր տղաները և գնան բանակ ծառայեն մեր պետության։ Այստեղ շատ կարևոր է, որ տղաները պետք է սպորտով զբաղվեն։ Չեմ տարբերում մեր մարզաձև, բոլոր մարզաձևով զբաղվեն, բոլոր մարզաձևով, որպեսզի կովված լինեն։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալություն, որ ժամանակ գտաք և եկաք մեզ հյուր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, եթեր այս պայն գովազդային դադարը։